Որոշում ենք նաբացարկի միջնորդությունը քննության արգելու մասին։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը, նախագահության դատավոր Դանիելյանը, քարտուղարության վարչապետյանի մասնակցությամբ մեղադրողներ, Բաղդասարյանի, Պետրոսյանի, Տուժողների իրավահաջորդներ, Ֆարմանյանի, Քոյանի, Հովանեսյանի, Մինասյանի, Հարությունյանի, Տուժողների Եղիազարյանի, Գևորգյանի, Հարությունյանի, Կետիկյանի, Դավթյանի, Գրիգորյանի, Տուժողների ներկայացուցիչներ Սաֆարյանի, Ղարագյոզյանի, Ասլանյանի, Պողոսյանի, Պաշտպաններ Ալումյանի, Խուդոյանի, Սահակյանի, Վարդևանյանի, Պետրոսյանի, Պողոսյանի, Ալեքսանյանի, Գևորգյանի, Համբաստանյաններ Քոչարյանի, Ուանյանի, Խաչատուրովի, Գևորգյանի, Թարգմանիչ Թորոսյանի, 2019 թվականի նոյեմբերի 12-ին քաղաք Երևանում դրամբաց դատական նիստում քննության արգելով Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հովհաննես Խուդոյանի միջնորդությունը նախագահ դատավոր Դանիելյանի ինքնաբացակի մասին որոշվեց։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հովհաննես Խուդոյանի միջնորդությունը նախագահ դատավոր Դանիելյանի ինքնաբացակի մասին մերժել։ Որոշումը ենթադրվել է կողմերին կտրամադրվի դատական նիստից հետո։